Այստեղ կրակում են, մարզվում, պատրաստվում հայրենիքի առաջնագից մեկնելուն, հաղթելուն։ Աղքելեկցիքի դուխը տեղն է, մարտական, հաղթելու տրամադրվածությամբ։ Հանրապետության բոլոր զորավարժաններում նույն պատկերն է, կամավորականների, զորահավաքի մասնակիցների հոսքը չի դադարում։ Զինուժի սպաները բոլորին են պատրաստում ռազմաճակատ ուղարկում։ Ժավախցիներով որոշել ենք գնանք պահպանենք մեր սահմանը, մեր երկրի անվտանգությունը, մեր զինվորների քաջալերենք, ուժ տանք, թիգուն քննենք ամեն ձևի, պատրաստենք ամեն ձևի ծառայել։ Այս հատվածում ծնունդով Ջավախքից մեր հայրենակիցներն են պատերազմի լուրը լսելուն պես շտապել են մեկ հարկի ներքո, ջոկատ են կազմել ու կրակադաշտ մեկնել։ Տրամադրությունը մարտական, շատ բարձր գնում ենք ջարդը տանք այդ անասունների, ոչ մի խնդրեմ չունենք ոչ մի։ Համավարակով պայմանավորված Ջավախքում բնակվող և Հայաստանի քաղաքացի հանդիսացող մեր հայրենակիցներից ոչ բոլորն են կարողացել վերադառնալ հայրենիք ու կամավորագրվել, ովքեր այստեղ են, գրեթե պատրաստ են մարտի առաջադրանքի։ Յուրաքանչյուր հայ երկրում ապրող, թե արտասահմանում ապրող, պետք է գիտակցի, որ ինքը շատ մեծ առաքելություն ունի իր հայրենիքը պաշտպանելու, իր պապական հողերը, պապերի գործը շարունակելու։ Պատրաստ ենք մարտական, գնում ենք, սատկացնենք մեր թշնամուն, հաղթանակը ցետլեմ։ Ծնունդով Ջավախքից հայ երիտասարդները տղամարդիկ չափազանց մեծ ցանկություն ունեն մասնակցելու հայրենիքի պաշտպանությանը, սակայն նրանց համեմատաբար ավելի երկար պատրաստություն է անհրաժեշտ, նրանք զինվորական ծառայություն կարելի ասել գրեթե չեն անցել։ Հետևաբար մարտավարությունն ու զենքի հետ շփումը սկսում են առաջին քայլից։ Մենք ստեղծել ենք այս ջոկատը, կարողացել ենք և անպայման մեր համեստ լուման ենք ուզում ներդնել մեր համազգային հաղթանակի գործը։ Բոլորին մեկ կազմում ընդգրկել է Ջավախք հայրենակցական միությունը, կազմակերպության ղեկավարն էլ ջոկի հրամանատարն է, ինքն է գլխավորելու ստորաբաժանման ընթացքը դեպի Արցախի մարտնչողություններ։ Որոշել ենք երակային պատրաստվածություն անցնենք, հետո մարտավարական պատրաստվածություն անցնենք, բուժ պատրաստվածություն, ամեն ոլորտի համար շատ քաշ ժամկետներ ենք տրամադրում, ոչ հագեցած գրաֆիկով աշխատում ենք։ Օգնությունը միայն ֆիզիկապես չէ, Ջավախքը պատերազմի առաջին իսկ օրից հումանիտար աջակցություն է ցուցաբերում Արցախ աշխարհին, ուղարկելով դեղորայք, սնունդ, հագուստ և իհարկե գումար կարիքների համար։ Մեծ ծավալի դրամահավաք կազմակերպվեց և այսօր էլ կազմակերպվում, ինչպես Ջավախքում, այնպես էլ Ջավախքյան Սփյուռքում, հատկապես Ռուսաստանի Դաշնությունում և այլ երկրներում գյուղերով են հավաքվում, համախմբված գյուղերով, այսինքն գյուղ, այսքան գումար, նորից երկրորդ փուլ, նորից երրորդ փուլ, այսօր արդեն երրորդ փուլի դրամահավաքն է ընթանում, ուրեմն ռուսական Ջավախքյան Սփյուռքում և Բուն Ջավախքում, և բավական պատկառելի գումարներ են հանգանակում և փոխանցում Հայաստան համահայկական հիմնադրամին։ Ջավախքի մեր հայրենակիցների օգնությունը շարունակվում է։ Այս օրերին նույնպես Ախալքալակի, Ախալցխայի, Ծալկայի, Նինոցմինդայի հայերն ակտիվ նախաձեռնություններով են զբաղված, օգնելու են, աջակցելու են Արցախին, ինչքան որ անհրաժեշտ լինի, և հաղթելու են բոլորով բոլոր ճակատներում։ Դավիթ Դավթյան, Նացական Եփրիկյան, Զինուշ